Պարոն Մեխակյան, պարոն Խուդաթյան։ Ժողովուրդ ջան, նորից շնորհավորում եմ բոլորիդ։ Պարոն Մեխակյան, շնորհավորում եմ ձեզ հաղթանակի առիթով։ Ժողովուրդ ջան, այս հաղթանակը մեզ համար շատ կարևոր էր։ Մի հատ լռություն, ժողովուրդ ջան, մի հատ լսենք։ 26-ից առաջ այս հաղթանակը մեզ համար կարևոր էր։ Ինչու՞։ Նախ, Էջմիածնում իրավիճակը շտկելու համար մենք ունենք պրոբլեմներ մեր քաղաքում, եւ կարծում եմ այն որոշումները, որ կայացրեցինք եւ հատկապես այն թեկնածուին, որ ընտրեցինք, հաղթական էր, եւ մենք այսօր հաղթանակ ենք տոնում այստեղ։ Եվ շնորհավորում եմ բոլորիդ, բայց ինչով էր այս հաղթանակը կարևոր, որ մեր քաղաքական դաշտի բոլոր ուժերը անխտիր, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Սամվել Կարապետյան, Հրապարակ, Ժողովուրդ եւ նմանատիպ թերթեր, Արտուր Վանեցյան, բոլորը ջախջախվել են Էջմիածնում եւ ջախջախվելու են Հայաստանի Հանրապետությունում։ Հարգելի ժողովուրդ, հիմա այսօր Էջմիածնում զուսպ, բայց նշում ենք մեր հաղթանակը, եւ վաղը առավոտյան ժամը 9-ից պարոն Մեխակյան։ Ես գործի եմ։ Ասում ենք գործի, բոլորս էլ գործի ենք։ Շնորհավոր եւ դեպի նոր մեծ ավելի հաղթանակներ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։